Ես չեմ ուղարկել գաղտնի բաժին։ Ես ըստ կանոնակարգ օրենքի պահանջ դուք որ թերթն է։ Ժողովուրդ օրաթերթ։ Դե թողեք ձեր գործընկերը եւ Ժողովուրդ օրաթերթին, չէ։ Ես ըստ կանոնակարգ օրենքի պահանջելի ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին։ Պարոն Քոչարյան, ներողություն, ով ձեզ տվեց երաշխիք։ Պարոն Քոչարյան, թողեք անցնեմ, էլի գոնե ես հարգելիներս։ Կհրապարակվի կիմանաս, ինչ ես ուզում որ առաջ։ Բա չեք նեղվել, չեք նեղվել, որ ձեր զեկույցը արխիվ է ուղարկվել։ Իսկ դուք նեղվում եք, որ դուք սխալ բաներ եք հրապարակում Ժողովուրդ թերթը պարբերաբար։ Ես օրինակ արդեն չեմ նկատում ձեր հրապարակումները։ Այ դրանից նեղվեք։ Ժողովուրդ թերթին։ Հա, չէ, մենք չենք նեղվի։ Դուք նեղվեք, որ մեր բացառիկ լուրերը էլ չեք լսելու։ Խառնաշփոթ ստեղծել, դուք ոնց կարաք նեղվել։ Իսկ մեր գործընկերներին, հիմա ձեզ եմ խնդրում, եղեք զուսպ։ Կլինեք զուսպ։ Խնդրում եմ ուշադիր հետևեք իմ զեկույցին։ Կհետևենք, կհետևենք։